դաշտ, այդ տարածաշրջան։ Այդ ժամանակահատվածում բարդ է նրա համար, ես կարծում եմ, որ նրա աստղաբանները եւ քանի որ նրա մոտ աստղաբաններ են աշխատում, նրան կտեղեկացնեն, որ իր քարտեզը գտնում է բացառիկ բարդ դիրքավորումների այդ թիրախում եւ նաեւ երբ արդեն Նեպտունը անցել է Նեպտունը ձկներից անցել է Խոյ, մայիսի 25-ին Սատուրներ կանցնի Խոյի կենդանակերպ, ասեմ, որ նրա համար բարդ դիրքավորումներ կան, քանի որ նա այծեղ ջուր է կենդանակերպով, մոլորակները խմբելու են Խոյի կենդանակերպում։ Նրա քարտեզում բարդ դիրքեր եմ տեսնում մոտակա ժամանակահատվածներում, բայց դա չի նշանակում, որ մեր թշնամիները քնած են, նրանք պարբերաբար սադրանքների եւ ագրեսիվ գործողությունների կարող են դիմել, նրանց համար միթիս հողակտորներ շատ մեծ կարևորություն ունի, որպեսզի ժողովրդի տարբեր եւ սոցիալական եւ ռազմաքաղաքական այդ բացերը լրացնելու համար նա ուղղակի ժողովրդի աչքն է մտնում, այդպես կարող եմ ասել։ Այսինքն այս պահին ռազմական մեծ էսկալացիայի վտանգ չենք տեսնում։ Ինքը խնդիրը արկա է, այնպես որ կա այդ մոլորակային դիրքան, մանավանդ եթե լուսինը գտնվի այնտեղ, լուսինը կշարք այդտեղ ջուրում, մոլորակները լարված են, բայց անցած տարվա այն բարդ իրավիճակը չէ, երբ ես աղաղակում էի ամբողջ 23 թվականի հոկտեմբեր-նոյեմբերից 24-ի հունվար, որ 24-ի ապրիլը վատ է լինել։ Հիմա այդ դիրքավորումները կան, բայց ավելի թույլ վիճակում են եւ հուսամ, որ Յուպիտերը երկորյակի կենդանակերպում դա խաղաղության բանաձևի տարածողն է Յուպիտերը, երկորյակը դա խաղաղություն, դա միջպետական ճանապարհներ, արտատարածքային այդ ճանապարհներ եւ այլն, եւ երկորյակը դա նաեւ այդ բանաձևն է, այդ թուղթն է, դեռևս մինչեւ հունիսի 9-ը հնարավոր է մենք պաշտպանված լինենք Յուպիտերի այդ դիրքով, քանի որ երկորյակում գտնվում է երկորյակի ազդեցության տակ ծնվել են եւ Դոնալդ Թրամփը եւ մեր երկրի գործող վարչապետը, կշար կենդանակերպ ազդեցության տակ ծնվել է Պուտինը, այդ մոլորակային դիրքավորումը երևի կմեղմի, բայց ամբողջությամբ չի սանձազերծի նրանց այդ բիրտ պահվածքը։ Իսկ ինչ է խոսում Հայաստանի Հանրապետության վարչապետի քարտեզը այս ժամանակահատվածի մասով։ Ելնելով Սատուրնի դիրքից ավելի բարդ է նրա քարտեզը անցած տարի ապրիլ եւ օգոստոս, նաեւ սեպտեմբերյան խավարումների ժամանակահատվածում, նաեւ անցած անգամ ձեզ մոտ կանխատեսումներ եմ արել, չեմ ասելու ինչ էր, թող փնտրեն նախորդ հաղորդման տեսանյութը, դուք կարող եք մեր տեսանյութի այս անգամվա տեսանյութի տակ դնել, այո, բարդ լարված